Հայաստանում 2014 թվականի հոկտեմբերին բենզինի եւ դիզելեյն վառելիքի գները սեպտեմբերի համեմատ նվազել են 0.5-ից 0.7 տասնորդական տոկոսով։ Ընդհանրիկ տարվա հոկտեմբերին անցած տարվան նույն ժամանակահատվածի համեմատ բենզինի եւ դիզվառելիքի գները նվազել են համապատասխանաբար 2.9-ից 2.8 տասնորդական տոկոսով։ Վերջին տասնորյակում ընդհանենը բենզինի գները նվազել են խոսքը գնում է ռեգուլյար տեսակի բենզինը 10 դրամով, իսկ դիզելեյն վառելիքի գները նվազել են ընդհ Ադزور վարարշապատ աշտարակ հաղակներում Հայաստանի ոչ պարենային ապրանքների շուկայում 2014 թվականի հոկտեմբերին-սեպտեմբերի համեմատությամբ հակառակ երևույթն է գրանցվել։ Գնաճն այդ ամսում կազմել է 1.3 տասնորթական տոկոս։ Աջի հիմնականը արձանագրվել է հագուստի եւ կոշկերին ապրանքային խմբերում եւ դա պայմանավորած է հիմնական սեզոնային ապրանքների նոր տեսականու շուկայում հանդես գալով։ Տարվանային ժամանակահատվածում 3.4%-ով թանկացել է շինանյութը, 3.6%-ով հագուստներն ու գործվածքները, 0.2%-ով գրենական պիտույքները, 0.4%-ով տեքստիլ հեղենը։ Միաժամանակ հանապետությունում գրանցվել է մշակութային ապրանքների 2.5 և ոչ զգեստային ապրանքների 1.1%-ի ցնանկում։ Գնաճ նկատվել է նաև մսի շուկայում։ Եթե նախորդ տարվա հոկտեմբերին խոզմիսն արժեր 2938 դրամ, ապա այս տարվան ուն ժամանակահատվածում այն վաճառվել է 3745 դրամով։ 6.7 տասնորդական տոկոս ցածր արտադրողական ցավալների պատճառով շուկայում գնաճի արձանագրել նաև հավքիթը։ Ինչ վերաբերում է կարտոֆիլին քաղաքացին բանջարեղենի համար այս տարի վճարում են 266 դրամ, ancastarvə 151 դրամի փոխարեն։ Գուրգեն Մարտիրոսյանը հիշելով անցած տարեների վիճակագրությունը նկատում է. մտն այս հայտանյա փորձը գնային աճը եղածով չի համանափակվի Գևորգ Դերտյան Արտուր Խունանյան ժամաներատվական